Gheorghe Gheorghisian. Շնորհակալություն։ Պարոն Գաբրիելյան, այդքան էլ հասկանալի չէ նախագծերի հրատապությունը, ճիշտն ասած, որ ձեր խմբակցության մի մասը գիտենք, որ վարակակիր է կորոնավիրուսի։ Մյուս մասը կոնտակտավոր է ու այդպես էլ 14 օր ոնց որ չեն մեկուսացել, ինքնամեկուսացել ըստ պարետի որոշման։ Հիմա բոլորով հավաքվել ենք ստեղ քննարկելու նախագծեր, որոնց հրատապությունը այդքան էլ հասկանալի չի։ Ինչով է պայմանավորված այս նախաձեռնություն թերապես, որովհետև նախագծերի առնվազն 90%-ը կարելի էր սեպտեմբերին հանգիստ նորմալ քննարկել, նաև վստահ լինելով, որ այլևս չունենք վարակակիր կամ նրանք ինքնամեկուսացած են և չենք վտանգի մեզ գոնե։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Գրգիսյան, հրատապության առումով համամի չեմ, կան նախագծեր, որոնք անհրաժեշտ են, ամեն դեպքում ազգային ժողովը դեռ արձակուրդում չէ և որևէ խնդիր չեմ տեսնում այս առումով, ձեզ ևս մեկ օր լրացուցիչ ազգային ժողով հրավիրելու և արտահերթ նիստին մասնակցելու, իսկ եթե դուք տեղեկություն ունեք, որ վրվո մեկը այստեղ նստած է և պարետի որոշմամբ ինքը պետք է ինքնամեկուսացվեր, չի ինքնամեկուսացված այս պահին, կխնդրեմ բարձրաձայնեք, գուցե այդ հայտարարությունից հետո ազգային ժողովի նախագահը այլ քայլեր ձեռնարկի։ Արձագանք, պարոն Գոգիսյան։ Շնորհակալություն։ Առնվազն տեսնում ենք պատգամավորներ, ում մասին հայտարվել էր, որ կորոնավիրուսով հիվանդացել է և 14 օրը կարծում եմ դեռ չի լրացել, գումարած կոնտակտավորները, այսինքն նրանք, ովքեր շփվել են այդ մարդու հետ, պետք է 14 օր ինքնամեկուսանային, իսկ դա կարծում եմ ձեր ամբողջ խմբակցությունն է, որ պիտի ինքնամեկուսաներ, բայց չի արել, և դուք հիմա ասում եք, կան այդտեղ հրատապ, որ կան հրատապ, միայն միգուցե դրանք ներառենք, օրինակ այստեղ մեծ փաթեթներ կան, որոնք ոչ միայն 24 ժամյա ռեժիմի հետ խնդիր ունեն, այլև ընդհանրապես ավելի լայն քննարկման խնդիրներ ունեն, կարիք ունեին, և այսպես հրատապ ռեժիմով բերել, մցնել, այս իրավիճակում ընդունել, ես իրոք չեմ հասկանում։ Շնորհակալ եմ, պարոն Գրգիսյան, քիչ առաջ պետաիրավական հանձնաժողովում ավարտվեց արտահերթ հերթական նիստը, որտեղ նախագծի հեղինակեր նաև ձեր խմբակության պատգամուններից մեկը, որը ներառված է, կարծես թե օրակարգում, եթե հրատապ չի իրեն, ասեիք, որ հրատապ չի, ինչ եք բերում և արտահերթ նիստում ընդգրկում։ Ես ասում եմ, կան օրակարգում հրատապ հարցեր, որոնք պետք է ընդունվեն։ Հիմա համ նախագիծ եք բերել, որ արտահերթով պետք է քննարկենք, համ ասում եք հրատապություն և այլն և այլն։ Իսկ ինքնամեկուսացման մասով ես նորից եմ ասում, չգիտեմ, որևէ տեղեկություն չունեմ, որ ինչ-որ պատգամավոր ինքնամեկուսացման իր նկատմամբ պահանջատրել է։ Արգելի պատգամավորներ, կներեք, որ ընդհատում եմ ձեր հետաքրքիր երկխոսությունը, ուղղակի տեխնիկական խնդիր կա նաև, տեղեկացնեմ բոլոր պատգամավորներին, որ բոլոր այն պատգամավորները, որոնք ցուցում ունեն մեկուսանալու մեկուսացած են, բոլոր այն պատգամավորները, որոնք ցուցում ունեն ինքնամեկուսանալու ինքնամեկուսացած են, և այն պատգամավորները, ովքեր նախկինում, օրինակ Տիկին Պողոսյանը, եղել են կորոնավիրուսով հիվանդ, կոնկրետ Տիկին Պողոսյանի դեպքում 16 օր է արդեն լրացել և բացասական տեստի պատասխաններով կազդուրված է, փաստ է, ինչի արդիվ բոլորիս էլ շնորհավորում ենք։